Ժողովուրդ օրաթերթը գրում է. Հայաստանի Հանրապետության դատախազության 2025 թվականի գործունեության մասին հաղորդումը բացում է զինված ուժերի ներսում կուտակված լուրջ խնդիրների հերթական շերտը, թեև առանձին ցուցանիշներով արձանագրվել է որոշակի նվազում, ընդհանուր պատկերը շարունակում է մնալ խիստ մտահոգիչ։ 2025 թվականին զինված ուժերում եւ զորամասերում արձանագրվել է 2248 դեպք, նախորդ տարվա 2093-ի դիմաց, այսինքն մեկ տարվա ընթացքում դեպքերն աճել են 155-ով կամ 7.4%-ով։ Աղմկահարույց աճը վերաբերում է պատահարներին, եթե 2024 թվականին արձանագրվել էր 762 պատահար, ապա 2025-ին այդ թիվը հասել է 1027-ի։ Սա նշանակում է 265 դեպքով կամ 34.8%-ով կտրուկ աճ, փաստ, որը դժվար է բացատրել պատահականությամբ։ Հրապարակ օրաթերթը գրում է. Նիկոլ Փաշինյանն ու իր ցուցակի առաջին 50 համարը հունիսի 7-ի նախընտրական քարոզարշավը մտադիր են սկսել հարավից, Սյունիքից։ Թերթի տեղեկություններով մայիսի 8-ին նրանք կշրջեն Սիսիանում եւ հարակից համայնքներում, իսկ մայիսի 9-ին Մարսկենտրոն Կապանում մեծ հանրահավաք կանեն։ Մենք գրել էինք, որ ԿՊ-ն որոշել է բոլոր մարզկենտրոններում հանրահավաք անել, քանի որ ընդդիմախոսները հենց դա են համարում նրանց աքիլեսյան գարշապարը։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Հայաստանում ապրանքների նույնականացման QR կոդերի դրոշմավորման համակարգը թեև ներկայացվում է որպես թվերի դեմ պայքարի, շուկայի թափանցիկության բարձրացման գործիք եւ ԵԱՏՄ շուկայում գործունեության պահանջ, սակայն այն դարձել է լրացուցիչ բեռ կամ թաքնված հարկ տնտեսվարողների համար։ Մի ընկերություն հարստանում է QR կոդերի տրամադրման արդյունքում։ Գործարարները բողոքում են։ Մինչ այս դրոշմապիտակների ֆինանսավորումն իրականացնում էր պետությունը, 2024 թվականին օրինակ պետությունը վճարել է ավելի քան 5.1 միլիարդ դրամ 1357 միլիարդ հատ դրոշմապիտակների համար։ Նոր համակարգում այս ծախսը ամբողջությամբ տեղափոխվում է տնտեսվարողների վրա, բայց ավելի բարձր գնով։ Հրապարակ թերթը գրում է, թե պետք ԿՊ-ում վերևից հրահանգ է իջել ԵՄ գագաթնաժողովը քարոզչական դրոշակ դարձնել, այն ներկայացնելով որպես Հայաստանի ինքնիշխանության սուվերենության դրսևորում, սակայն ԿՊ շարքերում խուլ դժգոհություն կա։ Հատկապես Ռուսաստանի Դաշնության հետ հարաբերությունների ինչ-որ մակարդակ պահելու կողմնակիցներն են հիասթափված ու զայրացած մեր բյուջեի վրա միլիարդներ նստած այս միջոցառումից։ Նրանք մասնավոր զրույցներում խոստովանել են, որ այս միջոցառումը Հայաստանին ոչինչ չտվեց։ Փոխարենը եվրոպացիները Հայաստանի հերթական անգամ իրենց աշխարհաքաղաքական հակամարտության պլացդարմը դարձրին, Ռուսաստանի դեմ իրենց ագրեսիան դրսևորելով եւ հայտնի չէ, թե սա մեզ վրա ինչ է նստելու ապագայում։ Հրապարակ օրաթերթը գրում է. ԵՄ գագաթնաժողովի շրջանակներում Նիկոլ Փաշինյանը հանդիպել է Վոլոդիմիր Զելենսկու հետ։ Մեր տեղեկություններով հանդիպանը քննարկվել է նաեւ պաշտպանության ոլորտում համագործակցության հարցը։ Ներկայ է եղել նաեւ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը, որն ասել է, թե Հայաստանը շահագրգռված է շարունակելու փորձի փոխանակումն անօդաչու ավիացիայի ԱԹՍ-ների զարգացման հարցում եւ ընդգծել է, որ ուկրաինական փորձն անկին է Հայաստանի զինված ուժերի համար։ Իրավունք թերթը գրում է. Փաշինյանին հունից անել է Շիրակում Կարապետյանների ընդունելության կադրերը, նա բառի ուղիղ իմաստով մայրուղի է հանել Շիրակի մարզպետին ու տեղի падգամավորներին։ Սպասեք ես հյուրերից թեթևանամ, դուք ձեր հացը ցամաք կերակ համբերեք, ասում են նյարդային տոնով ասել է Փաշինյանը։ Նրան հունից անել է նաև այն խոսակցությունները, ըստ որոնց որոշ համայնքապետեր տակից Կարապետյանին են սատարում։